ողջույն հավերժական Հայաստանի զինվորներին, իմ սիրելի քույրերին, անկոտրում եղբայրներին. Երկու օր առաջ Սասունցի Դավիթ հրապարակի մոտից հորդառատ անձրևի տակ քայլում էի ձեր հետ։ Շուրջս մանկական սայլակով երիտասարդ կանայք էին, կարճաթև երիտասարդներ, տարեցներ, ու ամբողջ ճանապարհը աննահանջ, անկոտրում, առանց վարանելու, առանց փախչելու անձրևից իհարկե, եկանք հասանք մեր հաղթանակի հրապարակը, ու ես ասեցի չէ, բելը չի կարող հաղթել հայկին, հնարավոր չի։ Ես և մենք բոլորս կալանավայրից ստանում ենք մեր ընկերների, Տարոնի, Գորի, Ավետիք Չալաբյանի գոտեպնդող, մեզ նոր ավյուն, լիցք տվող ուղերձները, ու ես էլի ասում եմ, չէ, բելը չի կարող երբեք հաղթել հայկին։ Ես Արցիքի կալանավայրից տեսնում եմ իմ կրտսեր ընկերոջ, Գևորգի, էլ իմ նահատակ ազատամարտիկ ընկերոջ Մուրադյան Գևորգի փայլող աչքերը, նրա հայրը ազատամարտիկ էր, հետո նահատակ, ես տեսնում եմ նրա փայլող աչքերը, անկոտրում աչքերը, ու էլի ասում եմ, Մուրադյան հրաչի որդու աչքերն ինձ ասում են, չէ, հայկը չի կարող երբեք պարտվել բելին։ Ես, այո, մեր պայքարն աննահանջ է, մենք համոզված ենք, մենք հավերժական Հայաստանի զինվորներն ենք, իսկ այնտեղ հազարավոր ոստիկանների, հազարավոր վահանների, զորքերի թիկունքում ծվարած, նրանք, չեմ ուզում նրանց անունները տալ, փորձում են ասել, թե մեր շարժումը մարում է, դուք շփոթված եք, դուք մոլորված եք, հաղթահարեք ձեր մեջի վախերը և կարողացեք նայել իրականության աչքերին, ձեր ընդամենը կեղծ ժողովրդավարությունն է, ժողովրդավարություն, որ հայրենիքը վաճառելու գին ունեցավ, իսկ դուք ընդամենը ժողովրդավարության վարձկաններ էիք, մի փոքր էքսկուրս անեմ, դուք հին աթենքի օստրոկրատներն էիք, որոնք նսեմացման, ատելության, պարսավանքի այնպիսի մթնոլորտ էին ստեղծել, որ հին Աթենքում լրացվում էր ցանկացած առողջ խոսքը և Աթենքը կարտվեց, բայց Հայաստանում կա զարթոնք, Հայաստանում կա արթնացող հայ, և երբեք չի կարող բելը հաղթել հայկին։ Հիշում եք, շնորհակալություն, հիշում եք օրեր առաջ մենք այստեղ խոսում ենք այն մասին, թե ուր է հայ մտավորականը, ինչու այստեղ չի, մեր ճակատագիրը կոփող այս հրապարակում, իհարկե նրանցից շատերին մենք այստեղ տեսնում էինք, բայց ունեինք այդ անհանգստությունը, և հիմա ես այսօր այստեղ եմ մի հրաշալի լուրով, մեր ընտիր մտավորականների մի փաղանք, 160-ից ավելի մտավորականներ կոչով դիմել են հայ ժողովրդին։ Ես հիմա կկարդամ այդ կոչի ընդամենը վերջին երկու պարբերությունները։ Հայ մտավորականը լռելու իրավունք չունի, այս ճակատագրական իրադարձությունների համապատկերում սերունդների առջև արժանապատիվ կեցված պահպանելու մտահոգությամբ կա միայն մեկ գերխնդիր, վճռականորեն կանգնել և կանխել երկրի կործանումը։ Մենք բոլորս պատասխանատվություն ենք կրում ապագայի հանդեպ և հանդես ենք գալիս ի պաշտպանություն համաժողովրդական միասնական պայքարի, որն ուղղված է Արցախի փրկությանը, հայոց պետականության կազմալուծման կասեցմանը, մեր ազգային արժանապատվության ու համերաշխության վերականգնմանը։ Մենք ներքոստորագրաններս համոզված ենք, որ հանուն մեր արժանապատիվ ապագայի միասնականությամբ կարող ենք ասեցնել այս կործանարար ընթացքն ու մասնակից դառնալ հայոց պետականության իրական վերածննդին։ Այս կոչի
չիտակ ստորագրել են 4 ակադեմիկոսներ, Հայաստանի Հանրապետության գիտության ազգային ակադեմիայի 4 ակադեմիկոսներ, 40-ից ավելի դոկտոր պրոֆեսորներ, ժողովրդական արտիստներ, արվեստի վաստակավոր գործիչներ, գիտնականներ, ստեղծագործողներ, ես ուզում եմ, որ մենք բարձրաձայն ծափահարենք նրանց, նրանցից շատեր այստեղ են, համեստորեն, մեր կողքին, նրանք չեն վաճառվում 30 արծաթով, նրանց չի վախեցնում այս վարչախմբի, այս ժամանակավոր խմբի ամեն տեսակի ահաբեկչությունը, չգիտեմ, պարգևավճարներ, դասաժամեր, պրեմիաներ, բյուջեից գումարներ եւ այլն, նրանց համար հայրենիքը սակարկման ենթակա չի, եւ ոչ էլ Փաշինյանի, Նիկոլի խաղաղության կեղծ դիսկուրսը, որը կախաղան տանող, ցեղասպանության տանող ճանապարհ է, չի կարող նրանց մոլորեցնել։ Մեկ անգամ եւս մեր ապողջունները հայ մտավորականին, հայ գիտնականին, նրանք մեզ հետ են եւ մենք միասնական ենք։ Քիչ առաջ այստեղ շարունակ հնչում էին միասնականության կոչեր։ Ես վստահ եմ, մենք հրապարակելու ենք այս կոչը եւ հարյուրներ են մեզ միանալու։ Եվ ուրեմն, միություն, պայքար, հաղթանակ, միություն, պայքար,